Գիտես, տատի, ես ինտերնետում կարդացել եմ, որ եթե որևիցե մարդ ինչ-որ բան շատ է ուզում, տեզերքը կատարում են դրա ցանկությունը։ Բայլուս, ես այսօր ինչեր ենք անելու։ Տաքսի, սելֆի, մատենադարան։ Բայց դու Վիգեն Արկադիեվիչը չեք։ Դե իմ կյանքն է սենց հադասավորվել։ Դրանք երկրից չպիտի դուրս գան։ Խոստանում եմ, ես կփրկեմ քեզ սակո ձեռքից։ Շեֆ կարողա դրանք մտել են կանալը։ Ոնց կլինի։ Բլդ, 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 նա։ Աղասիկ։ Սխալ է զանգել, Ազիզ ջան։ Ինձ պետք է օգնես։ Կարողա վաղը գաք։ Կարողա։ Բարև ձայն։ Սրանք ինձ որտեղից են ճանաչում։ Մամաս լավա։ Քերին լավա։ Պապան լավա։ Տատին լավ չի։ Փոշմանացնելու եմ ձեզ։ Ոչինչ։ Մենք սպասենք։ Մարտի 3-ից բոլոր կինոթատրոններում դիտեք «Փախիր կամ ամուսնացիր» կինոկատակերգությունը։ Հովանավորներ՝ Սուրճ Ռիո Գրանդե 3-ում, Ֆազել Աֆրանկանիշ։ Գնացինք։ Իմաստը։ Դրանք արդեն Թիրվիս հասան։ Դե հիմա շատ են գնում Թիրվիս։ Ընտանիքներով, ընկերներով,